Աստված Աստծո խոսքը ասում է, որ մի թողնեք ձեր ժողովը։ Ես գիտեմ, որ լինում են դեպքեր, երբ որ մենք ուղղակի պետք է դա անենք, որովհետև իրավիճակն է այդպես, կա հալածանք կամ կա ինչ-որ մի իրավիճակ, բայց երբ որ մենք կարող ենք, մենք պետք է հավաքվենք, որովհետև սա մեր կոչումն է Աստծո մեջ։ Ոչ թե որ լինենք առանձին, այլ լինենք միասին։ Փառք Աստծուն։ Եվ գիտեք, սելներս միշտ ամբողջ պատմության մեջ այս աշխարհի եղել է, որ մարդիկ գնացել են տարբեր իրավիճակների միջով, եղել են տարբեր աղետներ, ասենք խոսքի, ես հիշում եմ բարեկամս ասեց, և ես հիշեցի հետո, որ ես շատ տարիներ առաջ տեսել էի այդ ժապավենը, մի կղզի մասին, որտեղ հրաբուխ է լինում, և այդ հրաբուխի պատճառով ամբողջ կղզին մահանում է։ Եվ գիտեք ինչն է հետաքրքիր, որ այդ դոկումենտալ ժապավենը նկարել էին նրանով, որ ամբողջովին մահացած, չկար ոչ մի կենթանի, չկար ոչ մի կենթանություն ընդհանրապես, նույնիսկ այսինքն ոչ խոտեր, ոչ ծառեր, ամբողջովին վառվել էր։ Եվ ցույց են տալի, թե ինչպես կան հատուկ ինչ սարդեր, որոնք օվկիանոսի ծովի միջոցով, իրենց թելերով, նրանք սկսում են թռնել, գալիս են և հասնում են մինչև այդ կղզին և կյանքը նորից սկսվում է։ Սիրելիներս, երբ որ կա Աստված, անպայման կա կյանք, Աստված միշտ բերում է կյանք, ինչքան էլ ամեն ինչ մահանա, որովհետև երբ որ Տերը ուզում է, որ կյանք լինի, կյանքը լինում է։ Եթե հիշում եք, նա փչեց մարդու մեջ կյանքը և մարդը դարավ կենթանի անձ, ինչպես և մենք բոլորս կենթանի ենք։ Այնպես որ մեր բոլորիս կյանքը Աստծո ձեռքերի մեջ է, և պետք է դրանից չվախենանք կորցնելու մեր կյանքը, որտեւ Աստծո խոսքը շատ պարզ ասում է, մի վախեցեք այն անձից, որը կարող է ձեր մարմինները սպանել, այլ ավելի վախեցեք նրանից, ով և մարմինը և հոգին կարող է կործանել։ Մեր Աստծո ձեռքերի մեջ է ամեն բան, և մեր հոգին, և մեր մարմինը, սիրելիներս։ Գիտեք, այսօր կոչել եմ վերնագիրը իմ քարոզի, ինչպես լինել հաջողակ։ Մենք գիտենք, որ շատ մարդիկ ցավոք սրտի, նույնիսկ եկեղեցիներում, նրանք անհաջող են, և նրանք մտածում են, որ անհաջողությունը դա կամ Աստծո պատիժն է, կամ անհաջողությունը գալիս է նրանից, որ նրանք անիծված են կամ անհաջող են, որովհետև դա Աստծո կամքն է իրենց կյանքի համար, որպեսզի նրանք լինեն անհաջող։ Իհարկե մենք գիտենք, որ ինչպես քրիստոնյաներ մենք կարող ենք անցնել ժամանակավոր ինչ-որ տառապանքների միջով, սիրելիներս, և սա քրիստոնյական ճանապարհն է, բայց գիտեք, ես ձեզ ասեմ մի բան, երբ որ դու անցնում ես ցավերի կամ տառապանքների միջով, դա չի նշանակում, որ դու անհաջող պետք է լինես։ Դու կարող ես ունենալ այդ խայծը քո մարմնի մեջ, ինչպես Պողոսը գրում էր դրա մասին, բայց միարժամանակ լինես հաջողակ քո կյանքի մեջ։ Կրելով ցավը, դու լինես հաջողակ քո կյանքում։ Հալելույա, փառք Հիսուսին։ Եվ դրա համար ես եկել եմ, սիրելիներս, այսօր ասեմ ձեզ բոլորիդ, որ Աստված մեզ բոլորիս տվել է առաքելությունը, որպեսզի մենք լինենք հաջողակ։ Դու կհարցնես, արդյոք բոլորը, ես ասում եմ, այո, բոլորը պետք է լինեն հաջողակ։ Կասես, որտեղից դու գիտես։ Սիրելիս, եկեք հիշենք պատմությունը, թե ինչպես է սկսում Աստվածաշնչում, առաջի հենց խոսքերից։ Ոնց է Աստված ստեղծում երկիրը և երկրագունդը, ոնց է ստեղծում Աստված արևը, լուսինը, ինչպես է Աստված ստեղծում կենդանիներին, ծառերը, ինչպես է ստեղծում թռչուններին, ձկներին, 5 օրվա մեջ Աստված ստեղծում է ամեն ինչը։ Եվ 6-րդ օրը ամենագագացնակետ օրն է, որովհետև Աստված ստեղծում է իրեն նմանությամբ մի անձի։ Գրված է, որ Աստված ստեղծեց Ադամին և Եվային, իր նմանությամբ և իր պատկերով։ Սիրելիներս, և լսեք սա, շատ հետաքրքիր է, որ 6-րդ օրվանից հետո, երբ որ Աստված ստեղծեց իր նմանությամբ, իր կերպարանքով, և տվեց մարդուն իշխանությունը,
Եվ զորությունը տիրելու երկրագնդի վրա, ինչպես եւ գրված է, տալիս եմ քեզ ամբողջ իշխանությունը։ Գրված է, որ 7-րդ օրը նա հանգստացավ։ Սիրելիներս, արդյոք դուք կարծում եք, որ Աստված հանգստի կարիք ունի։ Արդյոք կարծում եք, որ նա 6-օր աշխատեց եւ հոգնեց, ասեց, գնա մի քիչ նստեմ, ասենք, իմ բասկաթորի վրա հանգստանամ։ Ոչ, սիրելիներս, սա մարդկության համար էր, որպեսզի մարդիկ հասկանան, որ երբ որ նա ստեղծեց 6-րդ օրը մարդուն եւ տվեց ամբողջ իշխանությունը, նա ասեց, ես գնամ հանգստանամ, որովհետեւ այս պահից այն ինչ որ կա այս աշխարի վրա, ես տվել եմ մարդուն, որպեսզի նա տիրի եւ իշխի։ Հալելույա, փառք Հիսուսին։ Սիրելիներս, եվ սա հասկանալով մենք պետք է հասկանանք, որ Տերը մեզ տվել է իշխանություն եւ կարողություն, որպեսզի մենք լինենք հաջողակ այս կյանքում։ Ուրեմն ի՞նչն է պատճառը, որ մարդիկ անհաջող են, նույնիսկ քրիստոնյաները։ Ես ձեզ ասեմ, պատճառը մարդկանց մտածելակերպն է։ Պատճառը նրանում է, որ մարդիկ գիտություն չունեն։ Եվ այդ գիտության չունենալու պատճառով նրանք գնում են սխալ ճանապարհով։ Որովհետև սիրելիներս, գիտությունը նույնիսկ եթե դու վերցնում ես Աստծո խոսքից, բայց սխալ ձև ես մեկնաբանում, ինքը կարող է քեզ տանել ամբողջովին սխալ կողմ։ Եվ դու չլինես հաջողակ քո կյանքում։ Բայց ես եկել եմ նորից ասեմ ձեզ, որ Աստված ուզում է, որպեսզի իր ժողովուրդը լինի հաջողակ։ Եվ այսօր մենք կնայենք մի քանի բաներ սիրելիներս, թե ինչպես մենք կարող ենք լինել հաջողակ։ Երբ որ նայում ես պատմությանը Աստվածաշնչի միջոցով, տեսնում ես, ասենք, Մովսեսի կյանքը։ Մովսեսը, սիրելիներս, շատ հետաքրքիր երեխա էր ծնվել։ Ոչ միայն նա հետաքրքիր էր, Աստծո խոսքը ասում է, որ նա գեղեցիկ էր։ Գրված է, որ եւ երեխան, երբ որ ծնված, գրված է, որ նա գեղեցիկ էր։ Եվ գիտեք, այդ ժամանակ շատ դժվար ժամանակներ էին Իսրայելի համար։ Դուք գիտեք, որ Իսրայելը Աստծով ընտրված ժողովուրդ է միշտ եղել։ Նա Աբրահամի միջոցով Աստված ընտրել էր այդ ժողովրդին։ Բայց Իսրայելը ընկաստրկության մեջ։ Իսրայելը անցավ ինչ-որ ճանապարով։ Եվ այդ ժամանակաշրջանին Իսրայելը այնքան վատ իրավիճակի մեջ էր, որ ամեն տղա երեխա, որ ծնվում էր, նրան սպանում էին կամ ստրկացնում էին էլ ավելի, վերցնում էին ծնողների ձեռքից։ Եվ ես հավատացած եմ, որ Մովսեսի մայրը, նա սուրբ եւ Աստծուն հավատացող մարդ էր, կին էր, որովհետեւ նա ուղղակի ոչ թե որոշեց, ասեց, Տեր, դե երևի քո կամքն է, որ այդ եգիպտացի զինվորները գան եւ մեր երեխաներին վերցնեն եւ սպանեն։ Ինչպես այսօր շատ քրիստոնյաներ համաձայնվում են այդ մտքին, որ երևի դա Աստծո կամքն է, երևի Աստծո կամքն է, որ երկրաշարժ եղավ եւ մարդիկ մահացան, երևի Աստծո կամքն է, որ այս մարդիկ հիվանդացան, երևի թե կամ էլ նա մեղավոր էր այդ մարդը, որ եղավ։ Սիրելիներս, հիշեք միշտ, Աստված բարի է։ Աստված չի ուզում, որ իր ժողովուրդը հիվանդանա։ Աստված չի ուզում, որ իր ժողովուրդը կործանվի եւ մահանա։ Նա մանավանդ հիմա Աստծո ժողովուրդը, որի համար Քրիստոսը վճարել է իր արյունով գինը։ Եվ երբ որ մենք լինելով Աստծո ժողովուրդ, նույնիսկ երբ որ սխալ ենք գործում եւ ապաշխարում ենք, իմացի, միշտ Քրիստոսի արյունը նա բարեխոսում է մեզ համար։ Բարեխոսում է, որպեսզի Աստծո բարկությունը չթափվի մեր վրա։ Դրա համար խնդրում եմ, երբեք մի մտածեք, որ դա Աստծո կամքն է, որ Աստծո ժողովուրդը տարապի։ Դա Աստծո կամքը չի, սիրելիներս։ Եվ գիտեք, Մովսեսը, նա չհասկանալով, լինելով փոքր երեխա, նա վերցնվեց իր մոր կողմից եւ նա ոչ թե նույնիսկ տարավ պահեց բարեկամների մոտ։ Տեսեք ինչքան, ինչ մեծ իմաստություն։ Նա չտարավ եւ ասեց, փախցրեք այս երկրից այս երեխուն, որ չսպանեն։ Նա արեց ավելի իմաստուն բան։ Նա իմացավ, որտեղ է այդ թագավորի, փարաոնի աղջիկը լողանում։ Նա բարձրացավ մի քանի մետր ավելի բարձր այդ վայրից, դրեց իր երեխային այդ բարուրի մեջ եւ դրեց ջրով, որպեսզի շատ կարճ ժամանակում նա գա հասնի այդ թակուհուն։
Եվ իր երեխային ոչ թե նայի ստրկացած մի մայր, որի իրավիճակում նա գտնվում էր, այլ թագավորի աղջիկը. Եվ թագավորի աղջիկը գտավ Մովսեսին, սիրելիներս. Եվ մենք գիտենք, որ Մովսեսը առաջի 40 տարին իր կյանքի նա ապրում էր ինչպես թագավոր, ինչպես թագավորի որդի. Նրան սովորեցնում էին ամեն եգիպտական իմաստությունները. Եվ այն ժամանակում Եգիպտոսը ամենաառաջադիմաց երկիրն էր, թե գիտությունով, թե ամեն ինչով, սիրելիներս, նա ամենազարգացած երկիրն էր եւ ամենազորավոր. Նրանց սովորեցնում էին ինչպես լինել թագավորի երեխա, նրանց սովորեցնում էին ամեն բան, բայց գիտես, եղավ մի պահ իր կյանքում, երբ որ նրա մոտ նա դարձավ 40 տարեկան, Աստված թույլ տվեց, որ նա փախնի անապատ եւ մյուս 40 տարին ապրի այնտեղ, գիտես ինչու, որովհետեւ Աստված ուզում էր, որպեսզի նա ամբողջովին սովորի, թե ինչպես է լինել թագավորի երեխա, եւ այդ մտածելակերպով նույնպես անցնել նեղությունների եւ դժվարությունների միջով, որպեսզի իմանալ, թե ինչպես առաջնորդել այդ ժողովրդին. Ես պատմել եմ ձեզ, սիրելիներս, ինչպես փոքր տարիքում, դեռ 13 տարեկան չկա, երբ որ եկա եւ ասեցի իմ հորը, պապ, թույլ տուր գնամ աշխատեմ, եւ դա ասեմ ձեզ 90-ական թիվն էր, կոմունիզմի վերջի տարիներն էին, եւ իմ հայրիկ այդ ժամանակ Հայաստանում ուներ շատ մեծ կամպանիներ, եւ գիտեք, ես կարծում եմ, որ իմ հայրիկը տանելու է, եւ ես աշխատեմ իր գրասենյակում, նստած կոմպյուտերի դեմը, կամ ուղակի վայելեմ այնտեղ եւ ստանամ իմ գումարը, բայց իմ հայրը վերցրեց եւ տարավ ինձ, գցեց բանվորների հետ այդ 40 աստիճան շոկի մեջ, որպեսզի ես աշխատեմ. Եվ երբ որ ես մի քանի օր հետո համարձակվեցի եւ հարցրեցի, հայրիկ, ինչու ինձ թողեցիր, ես ընդել լինեմ ոչ թե գրասենյակում, նա ասեց, որպեսզի դու կարողանաս առաջնորդես այն մարդկանց, որոնք աշխատում են այնտեղ, դու պետք է հասկանաս նրանց մտածելակերպը, ոնց են նրանք աշխատում, ինչ են նրանք մտածում, ինչ են նրանք ուտում, որպեսզի զգաս նրանց ցավը. Սիրելիներս, հենց նույն ձևով Աստված թույլ տվեց, որպեսզի Մովսեսը անցնի այդ ճանապարով, որպեսզի նա իմանա ցավը այդ ժողովրդի, որպեսզի նա չնայի վերևից ուղակի ինչպես թագավոր. Հալելույա, փառք Հիսուսին, փառք Տիրոջը. Սիրելիներս, դրա համար շատ կարևոր է, որպեսզի մենք սովորենք շատ բաներ մեր կյանքում, բայց կան դեպքեր, երբ որ մենք պետք է հետ սովորենք այն, ինչ որ սովորել ենք. Ես համեմատում եմ, սիրելիներս, մի հաշվիչ մեքենայի հետ, որտեղ դու մցնում ես բոլոր ինֆորմացիան եւ պահում ես այնտեղ, ասենք թե մի հին նկար, որը նկարվել է 5 կամ 10 տարի առաջ, որ այսօր դու նայում ես եւ հասկանում ես, որ նա այնքան վատ որակի է, որ այսօրվա ժամանակում դու չես կարող դա օգտագործել։ Եվ ճիշտը կլինի ոչ թե դու պահես այդ նկարը, այլ վերցնես ուղակի ջնջես, որպեսզի այդ մեքենան սխալ բաներով լցված չլինի։ Նույնպես մեզ մոտ է, սիրելիներս, մենք շատ ժամանակ լսում ենք տարբեր բաներ տարբեր մարդկանցից, որոնք սովորեցնում են մեզ սխալ բաներ, նույնիսկ սխալ ձևով մեկնաբանելով Աստվածաշունչը, որ եթե դու այսպիսի վիճակի մեջ ես, դա Աստծո կամքն է, եթե դու աղքատ ես, դա Աստծո կամքն է։ Գիտես, մեծ մասամբ այդպիսի բաներ ասում են այն մարդիկ, որոնք աղքատ են եւ չեն կարող հասնել հաջողության, եւ սկսում են մեղադրել այն մարդկանց, որոնք հասել են հաջողությամբ, եւ ասում են, երևի նրանք մեղավոր կյանքով են ապրում, որ կարող են այդ նման բաներ ասել։ Սիրելիներս, մի խափնվեք, որովհետև մեր Աստված, նա հաջողության Աստված է, նա չի ուզում, որպեսզի իր երեխաները տարապեն կամ լինեն աղքատ։ Եվ ճիշտ հասկացեք, ես չեմ խոսում միայն ֆինանսների մասին, ես խոսում եմ մարդու բնության մասին, մարդու մտածելակերպի մասին, ես խոսում եմ նրա մասին, թե ինչպես դու կարող ես հասնել հաջողության։ Իսրայելը, երբ որ դուրս եկավ այդ երկրից, Եգիպտոսից, նրանք ունեին ամբողջովին ստրուկի մտածելակերպ, ծառայի մտածելակերպ,
Եվ չնայած նրանք տեսան հազարավոր տարբեր ձևի հրաշքներ Աստծո, երբ որ դժվարություններին էին նրանք հանդիպում, անապատում, նրանք չէին ասում, դե լավ, կանցնենք սա։ Նրանք նայում էին, տրտնջում էին, մեղադրում էին Մովսեսին եւ ասում էին ավելի լավ էր մնայինք Եգիպտոսում եւ այնտեղ մահանայինք։ Եվ փաստացի սիրելիներս մենք գիտենք, որ այդ 2 միլիոն ժողովուրդը, որը դուրս եկավ Եգիպտոսից, ոչ մեկը նրանցից չմտավ այդ երկիրը, խոստմունքի երկիրը, այլ մտան միայն այն մարդիկ, որոնք ծնվեցին այդ անապատում այդ 40 տարվա մեջ։ Գիտես ինչու? Որովհետև այն մարդիկ, որ ծնվել էին անապատում, նրանք ունեին նոր մտածելակերպ, զինվորների, հաղթողների, իսկ այն հիները ունեին կորած մտածելակերպ, ստրուկի մտածելակերպ։ Առաջի Կորինթացից 13:11 ասում է, երբ երեխա էի, երեխայի պես էի խոսում, երեխայի պես էի մտածում, երեխայի պես էի տրամաբանում, բայց երբ տղամարդ դարձա, երեխական բաները թողեցի։ Սիրելիներս, դա շատ նորմալ է, երբ որ մեր երեխաները, երբ որ ընկնում են տարբեր խնդիրների մեջ, հանդիպում են տարբեր պրոբլեմների, երբ որ վազում են իր ծնողների մոտ եւ խնդրում են, որ ծնողները օգնեն։ Որովհետև նրանք դեռ փոքր են, նրանք դեռ չունեն գիտություն, նրանք դեռ չունեն այն բնավորությունը, որ կարողանան պայքարեն եւ հաղթահարեն, սիրելիներս։ Հալելույա։ Այդ արեցի ուղակի, որ քնածները արթնանան։ Փառք Աստծո։ Փառք Աստծո։ Սիրելիներս, դրա համար պետք է հասկանալ, որ մեզ պետք է փոխել մեր ներքին աշխարհը, մեր մտածելակերպը, մեր վերաբերմունքը։ Մենք պետք է փոխենք, որովհետև Աստված ուզում է ամեն մեկը, որ դուք լինեք հաջողակ ձեր ճանապարհներում, ինչ էլ որ դուք անում եք, ուր էլ որ Աստված ձեզ տանում է, Աստված ուզում է, որ դուք լինեք հաջողակ։ Սա է տիրոջ կամքը ամեն մեկիս համար։ Աղաչում եմ ձեզ, մի մտածեք, որ տիրոջ կամքն է, որ դուք լինեք անհաջող, որ դուք լինեք աղքատ, որ դուք լինեք տառապանքների մեջ, որ դուք չհասնեք ձեր կյանքում ոչ մի բանի, դա Աստծո կամքը չի։ Նորից եմ ասում, այո, ինչպես Քրիստոսը կանչված էր տառապելու, ցավեր ունենալու կյանքում, մենք էլ ենք կանչված, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է պարտված լինենք, մենք պետք է լինենք միշտ հաղթող։ Հալելույա, փառք Հիսուսին։ Դրա համար սիրելիներս, իսրայելացիները, նրանք շրջում էին 40 տարի այդ անապատով, որպիսի փոխվի նրանց մտածելակերպը, որպիսի ծնվի այն նոր սերունդը, որը չի լինի վախեցող, որը չի լինի տրտնջացող, որը չի լինի հանձնվող, այլ կլինեն այն մարդիկ, որոնք կգնան մինչև վերջ, որոնք կբարձրանան եւ կգնան վստահելով իրենց Աստծուն, որ չնայած դժվարությունների նրանք մեկը կհաղթահարեն, սիրելիներս, փառք Աստծուն։ Սիրելիներս, բայց մենք գիտենք, որ կա մի պահ Աստվածաշնչում, երբ որ արդեն գալիս են եւ իսրայելի ժողովուրդը հասնում են այդ երկրի Շեմին, Աստված որոշում է, որ Մովսեսը պետք է չմտնի այդ երկիրը, եւ ասում է, դու կտեսնես քո աչքերով, բայց դու չես մտնի։ Դա իրենց հարաբերություններն էր, դուք գիտեք շատերը պատճառը, բայց պատկերացրեք Իսրայել ժողովրդի վիճակը։ 40 տարի նրանք քայլում էին անապատով, 40 տարի նրանք ուտում էին այն կերակուրը, որ տրվում էր նրանց երկնքից, 40 տարի Աստված աշխատում էր նրանց հետ, եւ արդեն կարծես հասել են արդեն ամենա Շեմին, որպիսի մտնեն այդ երկիրը խոստմունքի, եւ հանկարծ իրենց առաջնորդը մահանում է։ Պատկերացնում եք տագնապը ժողովրդի մոտ, պատկերացնում եք ինչ էր կատարվում այնտեղ։
Բայց Աստված գալիս է իր ընտրյալի մոտ, Հեսուի մոտ, եւ ասում է հետեւյալ խոսքերը. Հեսու առաջի գլուխ 7-րդից 9-րդ խոսքերը ասում է. «Միայն թե զորացիր եւ շատ քաջ եղիր»։ Սիրելիներս, շատ կարեւոր է մենք հասկանանք, որ մենք պետք է զորանանք եւ քաջ լինենք։ Որովհետև երբ որ գալիս է տագնապը, երբ որ գալիս է դժվարությունը, երբ որ գալիս են խոչընդոտները կյանքում, մենք պետք է զորանանք Աստծո մեջ եւ լինենք քաջ, շարժվենք առաջ, հասկանանք, որ մենք Աստծո ձեռքի տակ ենք, ինչ էլ որ լինի, որպիսի պահես եւ ամբողջովին կատարես այն օրենքը, որ իմ ծառա Մովսեսը պատվիրել է քեզ. Դրանից չշեղվես աջ կամ ձախ, որպիսի ամեն ինչում հաջողություն ունենաս, ուր էլ որ գնաս։ Սիրելիներս, նորից ես ասում եմ ձեզ, որ Աստծո օրենքը տրված է Աստծո ժողովրդին ոչ թե որպիսի Աստծո ժողովրդին պահել ստրկության մեջ, ոչ թե նրա համար, որպիսի մենք տանջվենք եւ մեր կյանքերը ավելի դժվարանա։ Աստծո օրենքը տրված է, Աստծո խոսքը տրված է նրա համար, որպիսի մենք սովորենք եւ կարողանանք հաջողակ լինենք մեր կյանքերում։ Աստծո խոսքը տրված է միայն դրա համար։ Երբեք մի մտածի, որ օրենքը նրա համար է, որ մեզ ուղակի սահմանափակի։ Աստված սիրող Աստված է։ Աստված գիտի, երբ որ դու մեղք ես գործում, դու դուռ ես բացում սատանային, որ նա հարվածի։ Դրա համար ասում է, մեղք մի գործի, որպիսի դու կարողանաս լինես մաքուր, որպիսի դու կարողանաս լինես վստահ, որ դու Աստծո հետ կապված ես, որպիսի կարողանաս հնազանդվես Աստծո խոսքին եւ հակառակվես սատանային, որ նա փախնի։ Որովհետեւ եթե դու ապրես մեղքի մեջ, դու չես կարող երբեք հակառակվես սատանային, որովհետեւ այդ մեղքի զգացմունքը միշտ քեզ կտանջի եւ երբեք չես ունենա այդ համարձակությունը։ Եվ այդ պատճառով Աստված ասում է՝ մեղք մի գործի։ Սա օրինակներից մեկն է, սիրելիներս։ Շարունակենք, ասում է, այս օրենքի գիրքը թող չհեռանա քո շուրթերից, այլ գիշեր ցերեկ դրա մասին մտածիր, որպիսի պահես եւ կատարես ամենը, ինչ որ գրված է դրա մեջ։ Այն ժամանակ, ասա այն ժամանակ, այն ժամանակ ճանապարհը հաջող կլինի։ Եվ այն ժամանակ հաջողություն կունենաս։ Դու քո սիրելիս ճանապարհը հաջողակ կսարքես։ Հասկանում ես ինչի է տրված Աստծո խոսքը, որպիսի դու սովորես այն իմաստությունը եւ գիտությունը, որ տրված է Աստծո խոսքի մեջ։ Եվ դու ճիշտ ժամանակ ճիշտ որոշում ընդունես։ Եվ սա չի վերաբերվում միայն քո ծառայություններին, սիրելիներս, հավատա, որ ամեն բնագավառում քո կյանքի, որտեղ է թե դու աշխատում ես, թե սովորում ես, ինչ էլ որ անում ես, թե քո ընտանիքի մեջ, Աստծո խոսքը միշտ կօգնի քեզ։ Ահա պատվիրում եմ քեզ, զորացիր եւ քաջ եղիր, մի վախեցիր եւ մի զարհուրիր, որովհետեւ քո Տեր Աստված քեզ հետ է ամենտեղ, ուր էլ որ գնաս։ Սիրելիս, այս ամենը Աստված անում է, գիտությունով լցնում է, որպեսզի մենք կարողանանք մեր բնավորությունները փոխենք, որովհետև հավատացեք, մարդու բնավորությունը ավելի կարևոր է, թե քանս թե մարդու խելք ունենալը։ Դու կարող ես լինես ամենակրթված մարդը, կարող ես արթացած լինես աշխարի բոլոր գրքերը, բայց եթե Աստուծո չունես իմաստություն, եթե դու չես իմանում ինչպես ճիշտ որոշումներ ընդունես, եթե գալիս են դժվարությունները եւ քո բնավորության պատճառով դու հանձնվում ես, նվազում ես, ինչպես իսրայելացիներ այն ժամանակ, նրանք ասում էին, ավելի լավ է գնամ հին այդ երկիրը, դու միշտ պարտություն կունենաս եւ երբեք հաջողակ չես լինի։ Սիրելիս, ես քեզ ուզում եմ ասեմ, որ կյանքում եղել են եւ գալու են դժվարությունները,
Բայց դժվարությունները նրա համար են, որպեսզի մենք հաղթահարենք։ Հավատա, գրված է Աստծո խոսքի մեջ, որ փորձություն քեզ չի տրվում ավելի մեծ, քան սա դու կարող ես տանես։ Այսինքն, ինչ է ասում Աստծո խոսքը դրանով, որ մենք անցնելով փորձությունների միջով, Աստված մեզ ամեն գործիք, ամեն հնարավորություն տալիս է, որպեսզի մենք կարողանանք հաղթող լինենք։ Եվ ինչն է տալիս տես սիրելիներս, որպեսզի մենք հաղթենք, ինչն է մեզ ուժ տալիս։ Մեր գիտությունը եւ մեր բնավորությունը, մեր վերաբերմունքը։ Երբ որ դու հանձնվում ես, ասում ես, շատ դժվար է սա, սա իմ ուժերից վեր է, ավելի լավ է գնամ, ավելի լավ է բաժանվեմ ես իմ կնոջից, որովհետեւ էլ չեմ դիմանում, ավելի լավ է ես աշխատանքի տեղից գնամ, ինձ շատ են ճնշում, ավելի լավ է ես գործարքը չանեմ, որովհետեւ վախենում եմ։ Սիրելիս, երբեք դու հաջողության չես հասնի։ Երբ որ նայում ես պատմության մեջ, դու տեսնում ես շատ հաջողակ մարդիկ, նրանք եկել են աղքատ վատ ընտանիքներից։ Բայց գիտես որտեղից է սկսել նրանց հաջողությունը։ Ոչ թե որովհետև նրանք ընդունվել են Harvard կամ Yale համալսարանները, այլ հաջողությունը սկսել է այն պահից, երբ որ նրանք փոքր տարիքից որոշում են ընդունել իրենց մեջ, ես չեմ ապրելու աղքատության մեջ, ես լինելու եմ հաջողակ։ Եվ նույնիսկ եթե ես ընկնեմ, ես նորից բարձրանալու եմ։ Երբ որ դու նայում ես մարդկանց, նման մարդկանց կյանքերը, դու տեսնում ես, որ նրանք ունեցել են կորուստներ, նրանք կորցրել են նույնիսկ ամեն բան իրենց կյանքում, բայց նրանք չեն հանձնվել, նրանք որոշել են, որ մեկը գնալու են մինչև վերջ, որ մեկը նրանք աշխատելու են, որպեսզի բարձրանան, սիրելիներս, և հասել են հաջողության։ Իսկ այն մարդիկ, որոնք տրտընջում են, այն մարդիկ, որոնք ուղղակի այդ վիրավորվածի կերպարանքն են հակնում իրենց վրեն, նրանք երբեք հաջողության չեն հասնի։ Սիրելիներս, Աստծո խոսքը ասում է առաջի Կորինթացից 3:9, ասում է, որովհետև մենք Աստծո գործակիցներն ենք։ Գիտես ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ շատերիդ աստվածաբանությունը պետք է փոխվի, որովհետև շատ քրիստոնյաները ցավոք սրտի նրանք հայերեն ասման նստում են թախտին, սպասում են բախտին։ Ասենք թե մեկը որոշում է, որ նա լինի հաջողակ բիզնեսմեն, եւ նա գնում է եւ աղոթում է ժամերով, ասում է, Տեր Աստված ինձ հաջողակ բիզնեսմեն սարքի, եւ ուղակի նստում է տունը, ոչ մի բան չի անում, եւ սպասում է, որ բիզնեսը գալու է իր դուրը։ Ասեմ քեզ, բիզնեսը երբեք չի գա այդ մարդու դուրը։ Գիտես ինչու։ Հայց այս խոսքի պատճառով, որովհետև ասում են, որ մենք Աստծո գործակիցներն ենք, այսինքն Աստված իր կոմից իր գործն է անում, սիրելիներս, բայց մենք մեր գործը պետք է անենք։ Ուզում ես քեզ ասեմ մի բան, եթե չլինեն այն մարդիկ, ով որ ծառայում են այստեղ, եթե չլինեք դուք, որոք զոհաբերում եք Աստծո գործին, մենք չենք կարող հավաքվենք։ Կարծում ես Աստված չի ուզում, որ ամեն քաղաքում, ամեն գյուղում, ամեն տեղ, որ լինեն եկեղեցիներ, բայց ինչու չկան։ Որովհետև չկան այնտեղ այդ մարդիկ, որոնք պետք է անեն դա։ Այսինքն ինչ է ստացվում։ Սիրելի, ստացվում է նա, որ Աստված անում է իր մասը, բայց մենք մեր մասը ունենք գործելու։ Աստված ստեղծեց աշխարհը, բայց տվեց Ադամին, որպեսզի նա մշակի այդ հողը։ Դրա համար սիրելիներս, վերաբերմունքը ունի անմիջական կապ հաջողության հետ։ Ինչ ձևի ես դու վերաբերվում։ Հիշում եք Մաթեոս 11:12 ասում է, որ երկնքի արքայությունը ուժով է վերցնվում։ Եվ ուժեղներն են այն հափշտակում։ Լսում ես։ Ինչու է Հիսուս այս խոսքերը ասում։ Մտածել ես դրա մասին։ Որովհետև Հիսուսը ուզում է, որ իր ժողովուրդը սովորի, որ ուղղակի նստելով թախտին, սպասելով բախտին, քո կյանքում ոչ մի բան չի կատարվի, որ լինես դու
ծառայող թե դու լինես, բիզնեսմեն թե դու լինես, բժիշկ թե ինչ էլ ուզում ես լինես, դու պետք է ջանք թափես, որպեսզի լինես հաջողակ։ Դու պետք է սովորես Աստծո խոսքը, ուսումնասիրես, որպեսզի իմ Աստուն որոշումներ ընդունես։ Քեզ հարկավոր է, որպեսզի դու Աստծո հետ կապի մեջ լինես։ Ես գիտեմ, որ ասել եմ, բայց նորից ուզում եմ կրկնեմ դրա մասին, երբ որ ես գնացի սովորելու հյուրանոցային դպրոցում, Շվեյցարիայում 20 տարի առաջ, առաջի այդ խոսքը, որ տնորենը այդ դպրոցի ասեց, առաջի բաներից մեկը, նա գիտեք ինչ ասեց, ասեց շատ լավ է, որ եկել եք սովորելու, եւ սա աշխարհի ամենալավ հյուրանոցային դպրոցներից մեկն է, բայց ասեց, կարևորը միայն նա չի, ինչ որ գիտես, այլ ում որ դու գիտես։ Սիրելիներս, այսօր կարևոր չի, որ մենք ուղակի իմանանք Աստծո խոսքը, կարևոր է, որպեսզի մենք իմանանք նրան, ով ում միջոցով այդ խոսքը եկել է, որովհետև ուղակի Աստվածաշունչը անգիր անելով, առանց Աստծուն ճանաչելու դու հաջողակ չես լինի։ Աստված ուզում է, որպեսզի դու քո ծածուկ սենյակում սկսես հանդիպել նրան։ Հիշում եք ինչ է ասում Աստծո խոսքը։ Ասում է, մոտեցիր ինձ և ես կմոտենամ քեզ։ Եվ շատեր ասում են, բայց ես փորձում եմ և նա չի մոտենում, որովհետև ուրեմն դու դեռ չես մոտեցել։ Իս ոնց անեմ, որ մոտենամ, բայց ես փորձեցի։ Աստծո խոսքը ասում է, ուժով պետք է վերցնես դա։ Ոնց ուժով վերցնեմ, հավատքդ պետք է դնես, էլ ինչ պետք անեմ, պետք անես այնքան, մինչև չհասնես։ Խնդրեմ փառաբանության թիմը գա։ Սաղմոս առաջի գլուխ 1-3 խոսքերը ասում է, երանելի է այն մարդը, որ անբարիշների խորհրդի համաձայն չի գնում և մեղավորների ճանապարհի մեջ չի կանգնում և ծաղր անողների աթոռի վրա չի նստում, այլ նրա հաճույքը տիրոջ օրենքի մեջ է և ցերեկ ու գիշեր մտածում է նրա օրենքի մասին։ Նա ջրերի հոսանքի մոտ տնկված ծառի պես է, որ իր պտուղը տարած է իր ժամանակին։ Լսում ես, իր ժամանակին։ Ոչ թե այն ժամանակին, երբ որ դու ես որոշել, որ պտղաբեր պետք է լինես, բայց երբ որ դու չես գնում մեղավորների ճանապարհներով, երբ որ չես անում մեղավորների գործերը, երբ որ քեզ պահում ես մաքուր և հետևում ես Աստծո օրենքին, ուսումնասիրում ես ցերեկ և գիշեր, Աստծո խոսքը ասում է, որ իր ժամանակին, այսինքն Աստված ինքը նշանակել է սեզոնները, երբ մենք կլինենք պտղաբեր, և հավատա, Աստված հավատարիմ է, Աստված հավատարիմ է։ Եվ նրա տերևը թարամելով չի թափվում, և ամեն ինչ, որ անում է, հաջողվում է նրան։ Փառք Հիսուսին, փառք Տիրոջը, սիրելիներս։ Դրա համար ուղղակի ուզում եմ ասեմ, սիրելիներս, մի բարդացրեք, մի բարդացրեք։ Գիտեք, ձեր վերաբերմունքով բարդացնում եք, ստերին հավատալով բարդացնում եք։ Աստված բարի է և նա պարզա։ Նա ուզում է, որպեսզի իր ժողովուրդը լինի առողջ, իր ժողովուրդը լինի հաջողակ, իր ժողովուրդը լինի պտխաբեր։ Հալելույա, փառք Տիրոջը։ Դրա համար, գիտես, շատ կարևոր է, որ այն ինչ, որ դու անում ես, դու ջանասիրությամբ անես, ջանք թափես, որոշել ես, չգիտեմ, գիտնական դառնաս, ուրեմն առավոտից գիշեր նստի և կարդա, ուսումնասիրի գիտությունը, որի մեջ ուզում ես դու հաջողակ լինես, բայց մի առժամանակ մի թողնի քո աղոթքները Աստծո հետ, մի թողնի Աստծո խոսքը ուսումնասիրելը և հակառակը,
Երբ որ դու ուզում ես գիտնական դառնաս, պետք է չի որ միայն Աստծո խոսքը կարդաս եւ աղոթքներ անես, բայց գիտությունը չսովորես եւ սպասես, որ դե լավ, երեւի հեսա մի 10 տարուց Աստված աղոթքս կլսի, գիտնական կդառնամ ինքն իրան։ Չես դառնա։ Որտեւ մինչեւ չսովորես, մինչեւ չկարդաս, գիտնական չես դառնա։ Ինչքան էլ սիրտդ ուզենա, որ դու բժիշկ դառնաս, մինչեւ դու չսովորես, բժիշկ չես դառնա։ Ժողովող 9:10 ասում է, ամեն ինչ, որ ձեռքդ գտնի անելու համար, ամբողջ ուժովդ արա, որովհետև գերեզմանում, ուր որ գնալու ես, գործ, նշանակություն, գիտություն և իմաստություն չկա։ Եվ առակած 14 ասում է, ծույլ ձեռքը աղքատություն է պատճառում, իսկ ժիր ձեռքը հարստացնում է։ Արդյոք Աստված ասում է, ծույլ եղի, որպեսի աղքատ լինես։ Նո, նա ուղղակի ասում է, ոնց կարաս դու լինես աղքատ և ոնց կարաս լինես դու հաջողակ։ Ծուլացիր, ոչ մի բան մի արա և կտեսնես, շատ արագ աղքատությունը կգա։ Սիրելիներս, Աստծո հետ հարաբերությունների մեջ մեզ ընդամենը պետք է լինել շատ պարզ, շատ պարզ, նա նայում է պարզ սրտերին, պետք է չի բարդացնել, որովհետև ինչ մենք իրականում կարող ենք տալ Աստծուն, բացի մեր սիրոց, մեր երկրպագությունից, ինչ կարող ենք էլ տալ, արդյոք կարծում եք, որ եթե երկու ժամ անդադար աղոթես, բայց մտքիդ ու սրտիդ ուրիշ բաների մասին ես մտածում, Աստված դրանից փառավորվելու է։ Եթե կարող ես երկու ժամ աղոթես և երկու ժամն էլ Աստծո հետ շփվելուց լինես, փառք Աստծուն քո համար։ Բայց ավելի լավ է 5 րոպե ամբողջ քո ուշադրությունը տաս Աստծուն, քան թե երկու ժամ ուղակի բերանդ բացես, փակես, բայց մեջը բան չլինի։ Գիտես, Հիսուսին ընդամենը պետք էր մի հատ հաց և մի երկու հատ ձուկ, որպիսի հազարավորներին կերակրի։ Այդ քո հացով և ձկով ուղակի արի քո ծածուկ սենյակը և ասա, Տեր, սա եմ ես, սա կարող եմ քեզ առաջարկեմ, օրհնիր ինձ և դուրս արի քո ծածուկ սենյակից և ինչի համար աղոթել ես, գնա սկսի անել։ Եթե ուզում ես Աստծո ծառայող դառնալ, քարոզիչ դառնալ, ուրեմն դուրս արի սկսի քարոզել մարդկանց։ Եթե ուզում ես բժիշ դառնալ, ուրեմն գնա ընդունվի և ջանասիրությամբ սովորի։ Եթե ուզում ես բիզնեսով զբաղվել, ուրեմն առավոտից գիշեր զբաղվի դրանով, առավոտ արթնացի, աղոթի, փառաբանի Աստծուն, օրհնի քո օրը և գնա և սկսի աշխատել։ Եկեք կանգնենք ոտքի։ Դամար սիրելիներս, նորից, առաջինը, սիրեք ձեր Տեր Աստծուն, ամենակարևորն է, ամենակարևոր պատվիրանն է, որ մենք պետք է կատարենք։ Երկրորդը այն ինչ, որ մենք պետք է անենք, պետք է իր օրենքը պահենք, այն ինչ, որ նա մեզ ասել է, և երբ որ շփոթվում ենք, որը բոլորիս հետ է կատարվում, սիրելիներս, երբեք ոչ ոք թող չասի, որ ինքը մեղ կամ սխալ չի գործում։ Բայց հարցը նրանում չի, որ դու գործում ես, թե չես գործում։ Հարցը նրանում է, թե ինչ ես դու դրանից հետո անում։ Որովհետև երբ որ դու սխալվում ես, այտենց դու գաս և ոնց որ գաս, քո այդ հացով և ձկով ասես, Տեր, ես սխալվեցի, խնդրում եմ, ներիր ինձ, ներիր ինձ։ Եվ համոզված եղի, որ Աստված կների քեզ։ Բայց եթե դու հպարտորեն ման գաս, շատ մեծ կարծիքի լինես քո մասին, Աստված չի ընդունի քեզ, ով էլ ուզում ես լինես։ Երրորդը, ինչ որ դու անում ես սիրելիս, նորից եմ ասում, առաջ ջանասիրությամբ, լավ արա,
որովհետև իմացի, որ իր ժամանակին դու պետք է կլինես։ Եվ չորրորդը ելնելես, ուզում եմ ասեմ, երբեք մի հանձնվիր, ինչ էլ ուզում ա բարձրանա քո առջև, ցավ ունենաս, կորուստ ունենաս, հիվանդություն լինի, ինչ ուզում ա լինի, դու պետք է վերականգնվես և ասես, ես մեկա գնում եմ առաջ, ես մեկա վստահում եմ իմ Աստծուն, իմ Աստված կենդանի է, և ես լինելու եմ հաղթող, և հավատա, որ Աստված հենց նման սրտեր է փնտրում այս աշխարում, որպեսզի մցնի խոստմունքի երկիրը, Փառք Հիսուսին, ծնդոց 39:2 ասում է, Տերը Հովսեփի հետ էր, նա հաջողակ մարդ էր, Տերը Հովսեփի հետ էր և նա հաջողակ մարդ էր, իսկ գիտես ինչ էր Տերը Հովսեփի հետ, մեկ որովհետև նա ուներ անձնական հարաբերություններ Աստծո հետ, և երկուսը սիրելիներս, նա հաջողակ էր, որովհետև նա տեսել էր, որ իր հայրը, Հակոբը, որը Աստծոց կանչված մարդ էր, Աբրահամի թոռը, որի միջոցով պետք է ծնվեր Դավիթը, որի միջոցով պետք է ծնվեր Մեսիան, Քրիստոսը, նա չնստեց ուղակի թախտին և ասեց, ես Աստծո երեխա եմ, ես ուղակի աղոթում եմ և սա պետք է լինի, նա աղոթեց, և նա գնաց և 21 տարի աշխատեց, որպիսի իր կանայք նրանք դառնան իրենը, և նա տեսել էր իր հորից այդ ջանասիրությունը, նա տեսել էր, որ այդ աշխատանքի մեջ Հակոբը մեկա մնում էր հավատարիմ Աստծուն, և մենք գիտենք, որ այդ ամենը օգնեց Հովսեփին, որ նա էլ դառնա հաջողակ իր կյանքում։ Հալելույա, Փառք Հիսուսին, Հալելույա, սիրելի Աստված, մենք գալիս ենք քո առջև և աղոթում ենք Տեր, աղոթում եմ Տեր ես ամեն մեկի համար, որ այստեղ է, բոլոր նրանց համար, որ նայում են մեզ օնլայն, բոլոր մեր եղբայրները և քույրերը, աղոթում ենք, որպիսի Տեր այս խոսքը մնա նրանց մեջ, որպիսի իրենք իրենց սովորեցնեն Տեր, լինեն հաջողակ Տեր, պատրաստիր Տեր, պատրաստիր մարդկանց և օգնիր, որ նրանք լինեն հաջողակ, աղոթում ենք Հիսուս Քրիստոսի անունով, և բոլոր ասեցին, ամեն։ Սիրելիներս, եկեք մի երգով էլ փառաբանենք մեր Աստծուն և գնանք տներով, հայտնենք ժողովրդին բոլորին, որ մենք բաց ենք, ոմանք կարող են լինել այստեղ դահլիճում, ոմանք դուրսը, այնպես որ եկեք միացեք Հիսուսի անունով, ամեն։